Երևանում առևան գելեն հայտնի գործարարի Bentley-ն, որը կայանված է եղել Արաք սննդի կետի մոտ։ Փետրվարի 11-ին ավտոմեքենայի գողության դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 14:00-ի սահմաններում, ոստիկանության Էրեբունու բաժին ահազանգ է ստացվել Երևանի բնակիչ Արմեն Հակոբյանից, որը հայտնել է, որ նույն օրը ժամը 09:00-ից 10:00-ն ընկած ժամանակահատվածում Տիգրան Մեծի Պողոտայի 40 կոտորակ 5 հասցեի մոտից գողացել են Bentley Continental մակնիշի ավտոմեքենա։ Այս մասին տեղեկացնում է Shamshian.com-ը։ Աղբյուրի փոխանցմամբ նշված վայրեն ժամանել ոստիկանության Էրեբունու բաժնի օպերատիվ խումբը, տեղում պարզվել է, որ անհայտ անձը նշված հասցեից գողացել է Երևանի բնակիչ 51-ամյա Հակոբ Սաֆարյանին պատկանող Bentley Continental մակնիշի ավտոմեքենան։ Փաստի առթիվ ոստիկանության Էրեբունու բաժին հետաքննության բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում։ Ոստիկանությունը ձեռնարկում է անհրաժեշտ միջոցառումներ հանցագործությունը, կատարած անձի ինքնությունը պարզելու, նրան և գողացված ավտոմեքենան հայտնաբերելու ուղղությամբ։ Կայքի տեղեկություններով Bentley-ն պատկանում է Երևանում հայտնի կամուրջ Արաք սննդի կետի սեփականատեր Սերոբ ՍՊ-ի տնօրեն Հ. Սաֆարյանին, որը հանրությանը ավելի շատ հայտնի է կամուրջի Հակոբ մականվամբ։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Բա իմացաք ինչ է եղել։ Դոլարով միլիարդատեր ընդդիմությունը հայտարարել է, որ տակերն ընկնելուն պես ՀՀ-ում փողոց են դուրս գալու և իրենց թալանը պահպանելու նպատակով հանրահավաքներ իրականացնելու։ Թալանչիները սկսել են նոր աշխատատեղեր ապահովելու հայտ ընդունել և այսպես տարիքային ոչ մի սահմանափակում, քանակային ոչ մի սահմանափակում բոլոր տարիքի դիվան քշող թոշակառուներին օրը 5-10,000 դրամ աշխատապիցցա, բաժանելով կընդունեն աշխատանքի։ Աշխատանքի վայրը Երևանի փողոցներում աշխատանքային գերադասելի պայմաններն են, բարձր ձայն ունենալը և բարձր բղավել են, լացելու ունակությունը նախընտրելի պայման է, հայհոյելը գերադասելի, հայրենասեր ձևանալը ողջունելի։ Պայմաններից է նաև, որ փողոցներում պարտադիր իշխանությանը անվանեն հողատու դավաճան 100,000 զինվորի գլուխուտող, միաժամանակ պետք է գոռալ, որ թուրքերի հետ խաղաղություն չենք ուզում, փոխարենն ուզում ենք, որ 2 միլիոնով արճակատվենք 90 միլիոնանոց թուրքերի հետ և Սերժի և Քոչի քրտնաջան աշխատանքով ձեռք բերված զինտեխնիկայով ոչնչացնենք Թուրքիան, այն զինտեխնիկայով, որ Նիկոլ Փաշինյանը տարել Իջևան Պապուդաչեն պահելա։ Միաժամանակ հավելյալ կվարձատրվեն այն տնային երիտասարդ թոշակառուները, որոնք ավելի մեծ դերասանական ջանք և կարողություն կցուցաբերեն։ Աշխատանքները կտևեն այնքան ժամանակ, մինչև տնային թոշակառուները ամոթ և ինքնասիրություն կունենան և կհասկանան, որ Հայաստանում ավելի արժանապատիվ աշխատանք կա և կշոր ջվենու կթեքեն իրենց թալանչի առաջնորդների երեսին և արժանապատիվ աշխատանք կփնտրեն։ Հայտերի համար կարող են դիմել Երևանում դաշնակա ալբանական հայասպանների բոլոր գրասենյակներ մնացած մանրամասները տեղում։ Ժողովուրդ ջան, փաստորեն մեզ հետաքրքիր և զվարճալի գարուն է սպասվում։ Փողոց դուրս եկածների առաջին շարքերում ականատես կլինենք երկիրը ներսից քանդող դոլարով միլիոնատերերին, իսկ նրանց ետնամասում էլ կտեսնենք երկրի սովածներին, այսինքն առջևում կանգնածների գրպանների կոպեկներով ուրախացող զոմբիներին։ ԿՊԱ-ական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը Facebook-յան իր էջում գրում է. «Հազար ներողություն, բայց եթե իշխանությունը իրոք մեղավոր է, հանձնաժողովն էլ կազմվել է, բա դուք ինչի համար եք, եկեք մասնակցեք հարցաքննություններին»։ Ընդդիմադիր խմբակցությունները հայտարարել են, որ չեն մասնակցի պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի աշխատանքին և նշել, թե իբր այդ հանձնաժողովը միտված է լինելու իշխանության անմեղության ապացուցմանը։ «Հազար ներողություն եմ խնդրում, բայց եթե իշխանությունը իրոք մեղավոր է, հանձնաժողովն էլ կազմվել է, բա դուք ինչի համար եք, եկեք մասնակցեք հարցաքննություններին, ստուգեք փաստաթղթերն ու փաստական ապացույցները, ապացուցեք, բա էլ ինչի համար եք դուք»։ Իսկ իրականությունն այն է, որ քննիչ հանձնաժողովի աշխատանքներին մասնակցելով և հստակ փաստերը տեսնելով դժվար կլիներ նորից մանտրայի պես կրկնել միֆական դավաճանության մասին, ու վերջապես այս մարդիկ խորհրդարան են եկել, որպեսի հնարավորություն ունենան ՍԴ-ում վիճարկել ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը։ Նրանց իրենց ունեցվածքն է հետաքրքիր, մենք էլ եկել շեղում և պատերազմի հանգամանքները քննող ինչ-որ հանձնաժողովից ենք խոսում»։ Պատգամավոր Վահագն Ալեքսանյան։ Ինչ նպատակով կծառայի Golden Palace հյուրանոցային համալիրի շենքը, մանրամասնում է Արնակ Ավետիսյանը։ Երեք հայտնի դարձավ, որ Կոտայքի մարզի ծաղկածոր քաղաքի Golden Palace հյուրանոցային համալիրը վաճառվել է 5 միլիարդ դրամով։ Գնորդը Project Inter Invest SPN-ը, Պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահ Արնակ Ավետիսյանը հայկական ժամանակի հետ զրույցում հայտնեց, որ հյուրանոցը պահպանելու է իր նշանակությունը, շինությունը շարունակելու է օգտագործվել որպես հյուրանոց, սակայն անվան հետ կապված փոփոխություն կլինի թե ոչ, չեմ կարող ասել, նշեց Ավետիսյանը։ Հարցին կա հստակ ժամկետ, որի սահմաններում պետք է հյուրանոցը կրկին գործարկվի
Ավետիսյանն ասաց. Առաջին տարվանից սկսած ներդրումները պետք է արվեն առաջիկա 5 տարիներին 4.5 միլիարդի ներդրում պետք է արվի, եթե չպահպանվեն ներդրումային պարտավորվածությունները, պետությունը կարող է տուգանք ներկիրառել, ինչպես նաև շենքը հետ վերադարձնել։ Կոմիտեի նախագահը նշեց, 5 միլիարդ դրամը պետությանը տվյալ կազմակերպությունը վճարելու է 5 տարվա ընթացքում ամեն տարի 1 միլիարդ դրամ։ Յուրաքանչյուր 30% կփոխանցվի Կոտայքի մարզի ծաղկաձոր խոշորացված համայնքի բյուջե, ինչը ընդհանուր առմամբ կազմում է 300 միլիոն դրամ, նկատեց Ավետիսյանը։ Ծաղկաձորի համայնքապետ Նարեկ Հարությունյանն էլ մեզ հետ զրույցում նշեց, որ խոշորացված համայնքը մի շարք խնդիրներ ունի և գումարն ուղղելու է հենց դրանց լուծմանը։ Ունենք ոռոգման և խմելու ջրի խնդիր, ինչպես նաև ասֆալտապատման։ Գումարը կուղենք նաև ծաղկաձորի բարեկարգման, արտաքին տեսքի փոփոխմանը, որպեսզի էլ ավելի շատ տուրիստների հոսք ապահովենք մեր համայնք, մտածում ենք։ Սահադաշտ կառուցելու մասին նոր հետաքրքիր ժամանցի վայրեր, որն էլ ավելի կհետաքրքրացնի անցկացված օրերը, ծաղկաձորում ընդգծեց համայնքապետը։ Նշենք, որ հյուրանոցը գնաց պրոյեկտ Ինտեր Ինվեստ ՍՊ-ն գտնվում է Արարատի մարզի Մասիս քաղաքում, զբաղվում է ալյուրի ցեմենտի տնտեսական ապրանքների մատակարարմամբ, ինչպես նաև բեռնափոխադրումներով, սառնարանային տնտեսությամբ և ավտոսպասարկմամբ։ ՍՊ-ի տնօրենը Նարեկ Նալբանդյանն է։ Նշենք նաև, որ 2019-2020 թվականներին պետությունն արդեն աջուրդ էր կազմակերպել Golden Palace-ի համար, սակայն հայտարարված բոլոր աջուրդներն էլ չէին կայացել հայտեր չլինելու պատճառով։ Առաջին անգամ աջուրդի մասին հայտարարվեց 2019 թվականին, գույքի աջուրդի մեկնարկային գինը կազմում էր 7,526,457,800 դրամ։ Հիշեցնենք, որ 2019 թվականի սեպտեմբերի 26-ի նիստում ՀՀ կառավարությունը որոշում էր կայացրել Մաքսային կոմիտեի նախկին նախագահ Արմեն Ավետիսյանին պատկանող ծաղկաձորի Golden Palace հյուրանոցն ընդունել որպես նվիրատվություն։ Զորամասը լքած նորակոչիկի եղբայրը 8 անգամ զորամասը փոխել, իսկ հայրը ՌԴ-ում կալանավայրում պատիժ է կրում։ Արդեն երրորդ օրն է Կապանի զորամասն ինքնակամ լքած նորակոչիկ Վլեֆերոյանի բարեկամները պաշտպանության նախարարության դիմաց են։ Հարազատները վստահեցնում են հրամանատարների վատ վերաբերմունքի պատճառով է ժամկետային զինծառայողը լքել զորամասը։ Ուսումնական ստորաբաժանման հրամանատար կապիտան Արմեն Ավաքյանի խոսքով, արդեն 10 տարուց ավելի Հայաստանի բոլոր զորամասերում զինվորներն ազատված են զուգարան մաքրելու պարտադրանքից։ Ծեծի կամ բռնության տարբերակի մասին խոսելն էլ ավելորդ է համարում, կարճ ասած բացառվում է, ներկայացնում աղմուկանաց պատմության իր տարբերակը։ Զորամասում մաքրությունն ապահովելու և իրենց պարտականությունների սահմանում հավասար բաշխելու մասին ծառայակիցներն են պատմում։ Մի քանի օր նորակոչիկի գտնվելու վայրն անհայտ էր, հարազատները հավաստիացնում էին զորամասը լքելուց հետո վլեն իրենց չի զանգահարել, գտնվելու վայրի մասին էլ տեղյակ չեն։ Զինծառայող Ֆերոյանի հարազատներն ավելի ուշ հայտնեցին, որ վլեն այս ընթացքում զանգահարել է իրենց, պատրաստ է ներկայանալ իրավապահ մարմիններին, ուղղակի մի փոքր վախեցած է։ Մեր հավաստի տեղեկությունը ներով Վլեֆերոյանի եղբայրն էլ մեղմասած խնդիրներ ունեցել ծառայության ժամանակ, նա 8 անգամ զորամաս է փոխել, ինչով էլ հիմնավորված կարելի է ասել, որ այս ընտանիքի անդամներին հատուկ է զորամասից փախնել ու զինծառայության պայմաններին չհարմարվելը։ Ի դեպ, զորամասից ինքնական փախած Վլեֆերոյանի հայրը Ռուսաստանի Դաշնության կալանավայրում պատիժ է կրում։